Բարեցես հարգելի հայրենակիցներ ջան, ինչպես խոստացել էի, այսօր մեր հյուրն է Տիգրան Խզմալյանը եւ Արա Պապյանը։ Ուրեմն Տիգրան Խզմալյանը լեզվաբան, կինոռեժիսոր եւ նաեւ պատմաբան։ Արա Պապյանը, ինչպես գիտենք, պատմաբան, միջազգային իրավունքի մասնագետ եւ արդակարգ լիազոր տեսպան Հայաստանի տեսպանը Կանադայում եւ քաղաքականակետ եւ մեծատարով երկու հայ իմ մոտ այսօր հյուրեն մեր մոտ ուրեմն պատճագատով մեր տաղավարում ուրեմն խնդիրը այս արդակարգ թողարկման մեր հիմնական նպատակը այդ մի հատ լավ հետաքրքիր նամակեր գրել Տիգրան Խզմալյանը Ռուսաստան թակավորին եւ պատասխանը երկար սպասեցնի չտվեց եւ բաց TV-ով նաեւ Տիգրան Խզմալյանը բացատրեց թե ով է եղել պատասխանը տվողը եւ ինչպիսի պատասխան է տրվել եւ ինչ քաղաքական այսինքն հետևանքներ է ունեցել իր գրած նամակը ես կուզենայի կարճ եւ համառոտ ներկայացնել հայ-ռուսական այդ պատմությունը շատ կարճ, ինչպես գիտենք 1820 թվականներին Ռուսաստանը եկավ եւ ընդլայնեց իր տարածքները Հայաստանի, այսինքն այս հայկական պատմական տարածքների հաշվին եւ այսինքն իմպերիալիզմ իմպերիալիստական էր Ռուսաստանը մեծացրեց, Հայաստանը ընկավ կիսվեց արևելյան արևմտյան Հայաստանների եւ Ռուսա Հայաստան կոչվեց եւ Տաճկա Հայաստան կսային, այսինքն երկու մասերի։ Ռուսա Հայաստանում փաստորեն հաստատվեց ճորդատիրական ինչ որ համակարգ եւ այլն ցարական կառավարություն, իշխանություն եւ Հայաստանը ընդհանրապես անունը չի նշվել այդտեղ։ Հայաստանը երբ որ արդեն անկախացավ 18-ից 20 թվականներին, մենք գիտենք այդ պատմությունը Սարդարաբադի ճակատամարտ, այդ ժամանակ աշխարհամարտում, առաջի աշխարհամարտում Հայաստանը նաև եղավ հաղթող պետությունների ցանկում, որտեղ Ռուսաստանը, բոլշևիկյան Ռուսաստանը փաստորեն սեպարատ պայմանագրեր կապեց Գերմանիայի հետ դուրս եկավ եւ ռուս-թուրքական պայմանագիրը կապեց 21 թվականին Մոսկվայում։ Նախ եղել է բանի Ալեքսանդրապոլ հետո Պատումի պայմանագիրը եղել, հետո Ղարսի պայմանագիրը եւ հետո Մոսկվայ, այսինքն այդ հերթականությունները ավելի կոնկրետ կներկայացվի, բայց ամենակարևորը այսօր այդ 20-21 թվականների այդ պայմանագրերն են, որով Հայաստանի սահմաններն են նաեւ այսօր հայտնվել։ Այսինքն մեր պատմական Հայաստանից մեծ է հսկա Հայաստանից մնացել է Պարսադիգի քար, ինչպես փոխաբերաբար գյումրեցիները կանվանեն։ Տիգրան ջան, ես կուզեի մի հատ հարցով դիմել ձեզ։ Մենք գիտենք այդ European Daily այդ բարբերականը համացանցում, որ տվել էր ռուսերենով Եվրասիական, այո, Եվրասիական, Եվրոպա չէ, Եվրոպայի հետ գործ չունի, այսինքն այդ եվրոպական միության հետ, այլ Եվրասիական Daily, որը որ իհարկե գիտենք դա բավական մեծ ներկայացություն ունի Կրեմլի, Կրեմլահաբատակ ավելի շուտ մեդիա է, որը որ անդրադարձել էր ձեր գրածին եւ բավական խեղաթյուրված սուդը ճշտի հետ դրված պատմությունը փաստորեն կեղծել էին։ Այդտեղ ինչ որ բաներ կային, որ կեղծ պատմություններ էին ներկայացրել։ Ես կուզեմ այ մի քիչ հասկացություն մտցնեիք ձեր նամակի եւ այդ պատասխանի արդյունքը ինչպես եղավ։ Շնորհակալություն, պարոն Ավակյան, որ հետաքրքրվեցիք այդ հարցով եւ հնարավորություն ձեռնացիք ինձ կրկին անդրադառնալ դրան, որպեսզի չկրկնեմ այն, ինչ արդեն ասվել էր, դե հասկանալի է, որ ձեր հանդիսատեսները պարտավոր չեն հետևել իմ գրածներին բնականաբար, սակայն եթե մենք որևէ խոսակցություն ենք սկսում, այն էլ այդպիսի զգայուն եւ կարեւոր թեմայով, մենք պարտավոր ենք ներկայացնել իրավիճակը, ենթատեքստը, եւ այստեղ ես միանգամից ուզում եմ ասել հետեւյալը, որպեսզի մեր հաղորդման ընթացքը լինի, եթե թույլ կտաք օգտագործեմ պտղաբեր, իմաստալից
եւ արդյունավետ ընթաց կստանա։ Ես գրեցի նամակ Պուտինին եւ դա բացարձակապես ինչ որ օգուտիչ չէր կամ գիշերային երաս, ես չարտնացա ու ինչ որ բան որոշեցի գրել, եկեք ուրեմն դուրս գանք այդ մկների ժողովի դասական ոչից, երբ մկները ասում են, թե ով է զանգը կախելու, ես բացարձակապես ուրեմն չեմ հավակնում այդ զանգը կախողի կամ նամակ գրողի դերը կատարեմ, եւ դուք նշեցիք իմ բազմաթիվ զբաղմունքները, ես այո, լեզվաբան եմ, իմ առաջին մասնագիտությամբ դասավանդել եմ համալսարանում 2 տարիներ, ես նաև կինոռեժիսոր եմ ու սցենարիստ, սակայն այստեղ ես հանդիսանում եմ նախ եւ առաջ որպես Հայաստանի Եվրոպական կուսակցության նախագահ, եւ այդպես եմ ես ստորագրել իմ նամակը, եւ ես պատիվ եմ, ինչպես նաև իմ գործընկեր եւ լավ բարեկամ Արա Պապյանը, մենք միասին մասնակից ենք նաեւ ազգային ժողովրդավարական լևերի, որը հիմա իմ կարծիքով այսօրվա Հայաստանում բավական լուրջ դեր է ստանձնել, եւ ահա ինչու ես կառաջարկեմ եւ կփորձեմ ինքս ոչ այնքան պատմության մասին, որքան այսօրվա հարցերի մասին։ Բանայինը, որ իմ նամակը ունեցել է շատ հստակ, ինչպես ասում են, կոնկրետ առիթ, ունիսի 21-22-ին մոտավորապես Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հրապարակեց մի բավական հետաքրքիր հոդված, միանգամից անգլերեն եւ ռուսերեն, անգլերեն ընդ որում National Interest մի հանդեսում, ոչ այնքան հայտնի, բայց քաղաքագետների համար այդ անունը շատ բան է ասում, որովհետև դրա խմբագիրն է նախկին խորհրդային քաղաքացի եւ մշտական KGB-ի գործակալ Դմիտրի Սիմեսը, որը Ամերիկայում ստորագրվում է Սայմս։ Այդ ճարպիկ քաղաքագետը կարողացավ բավական հաջող կարիերա ստեղծել իր համար Միացյալ Նահանգներում, որոշ ժամանակ Հենրի Քիսինջերի հետ էր համագործակցում, եւ ահա ինչպիսի հանդեսում լույս տեսավ Պուտինի հոդվածը անգլերեն, եւ ռուսիսկա գազետա պաշտոնաթերթում այն հրապարակվեց ռուսերենով։ Դա երկար է, ես ընդամենը մի քանի նախադասությամբ կբացատրեմ ինչն էր ինձ եւ շատ-շատերին, ասեմ միանգամից, եւ ոչ միայն Ռուսաստանում, այլ նախ եւ առաջ Ռուսաստանի շուրջը շատերին զարմացրել, զայրացրել եւ ուզել։ Վլադիմիր Պուտինը բացի դա ձայնագրեց մի կարճ ինտերվյու, որտեղ պաստորեն շատ հակիրճ իր գլխավոր թեսը կրկնեց։ Նա ասաց, որ ժամանակին Սովետական Միությունից դուրս եկած հանրապետությունները ստեղծման պահին 20-ական թվականներին, 1920-ական թվականներին ստացան որպես ռուս մեծահոգի ու լայնասիրտ ժողովրդից լիքը նվերներ հողի տարածքի տեսքով, եւ ուրեմն դուրս գալուց նրանք անպայման պետք է վերադարձնեին այդ տարածքները, իսկ եթե չեն ուզում վերադարձնել, ապա մենք ռուսներս, Մոսկվան, Կրեմլը, ռուսական բանակը, մենք կվերանայենք իրենց ներկայիս սահմանները, մոտավորապես սա էր ուղերձը, որը ընդգծեմ հնչեց հունիսի 22-ին, այսինքն երկրորդ համաշխարհային պատերազմի ընթացքում, այն պահին, երբ Գերմանիան հասկացավ Ստալինի ծրագրերը եւ պաստորեն նախկին դաշնակիցները, որոնք 2 տարի ուսուսի կռվում էին ամբողջ Եվրոպայի դեմ, Սովետական Միությունը, Ստալինյան եւ Հիտլերյան Գերմանիան, նրանք դարձան թշնամիներ, սկսվեց երկրորդ համաշխարհային պատերազմի
բացվեց երկրորդ ռազմաճակատը, գերմանական ճակատը, ինչպես ասում էին առաջ, այսինքն սկսվեց Սովետական Միության եւ Գերմանիայի պատերազմը։ Եվ հենց այդ օրը, որը շատ մեծ պատմական նշանակություն ունի ռուսական ռուս ժողովրդի եւ սովետական ժողովուրդների այդ գաղափարախոսության մեջ, Պուտինը հանկարծ նորից ռևիզիա է ենթարկում, այն էլ ամենաբարձր մակարդակով, այն էլ 2-3 անգամ անգլերեն եւ ռուսերեն, այսինքն սա մի անգամ այն պաշտոնական ոչ միայն տեսակետը, դա հայտ է, դա հայտ է, շատ լուրջ հայտ է, եւ մի անգամից մի քանի երկրներ հասկացան, որ այսինքն հասկացան ակնարկը։ Ես հիմա մի կողմ թողնեմ այդ աշխարհակաղակական հարցը, ես ընդամենը որոշեցի հիշեցնել մեկ անգամ եւս ռուս հասարակությանը, որովհետեւ նամակս բաց էր եւ բնականաբար մինչեւ Պուտինի ադմինիստրացիա հասնելը նա ընթերցվելու էր մի քանի անգամ, մեկնաբանվելու էր, այդպես էլ եղավ, ես հիշեցրեցի, որ այդ երկար ցանկում առաջի տառը ռուսերենում «Ա» է, ինչպես նաեւ անգլերենում, եւ այդ «Ան» դա Հայաստանն է, Արմենիան, եւ ես առաջարկեցի, որ Պուտինը իր տարածքային վերանայման գործընթացը սկսի հենց սկզբից, եւ հիշատակեցի առաջին միջազգային պայմանագիրը, որը դեռևս չի ճանաչված Սովետական Ռուսաստանը, կնքեց մի բավական տարօրինակ քաղաքական կառույցի հետ, որը դեռ չի կարելի անվանել Թուրքիա, որովհետեւ 2021 թվականներին, իսկ ռուսները, ռուս բոլշևիկները դեռ 19 թվի օգոստոսից սկսեցին առաջին դիվանագիտական խաղերը, սիրախաղերը քեմալական Աբստամբ բանակի հետ, որքան հայտնի է, ուրեմն դա ապագա թուրքական առաջնորդ Քեմալ Աթաթյուրքն էր, որը այդ ժամանակ դեռ Մուստաֆա Քեմալ Փաշան էր, գեներալ էր, Աբստամբ բանակի հրամանատար, ուրեմն այդ մարդու հետ Սովետական Ռուսաստանը կնքեց, եթե չեմ սխալվում, պատմության մեջ, եթե ոչ առաջի, ապա առաջիններից մեկը, մի պայմանագիր, որը կոչվում է բարեկամության եւ հավերժ բարեկամության եւ եղբայրության մասին պայմանագիր։ Այդ պայմանագիրը փաստորեն հանդիսացավ տարածաշրջանի քաղաքական ճարտարապետության հիմքը եւ հետագա պայմանագրերը, Կարսի պայմանագիրը եւ արդեն միջպետական համաձայնագրերը հիմնվում էին եւ առ այսօր պաստորեն սահմանները հիմնված են այդ պայմանագրի վրա։ Հայաստանի Եվրոպական կուսակցությունը իր ստեղծման պահից իր ծրագրային նպատակը դրել է այդ պայմանագրի չեղարկումը, այդ քաղաքական իրականության հանցավոր բնույթի դիմակազերծումը եւ լայն քննարկումը, որովհետեւ մի քանի կարևոր կետեր կան այդ մասին, այդ դրա ընդհանրապես լավագույն մասնագետներից մեկը մեր այսօրվա գործընկեր Արա Պապյանն, այդպես որ ես իր հացը չեմ դուրսի կտրել եւ իրեն կթողնեմ պատմագրական եւ քաղաքական մեկնաբանությունները, ես ընդհանրապես կասեմ, որ դախ հայերը մասնակից չէին որևէ ձևով այդ պայմանագրին եւ պաստորեն երկու չճանաչված պետությունները որոշում էին ճանաչված ազգերի լիգայի անդամ 20 երկրների կողմից ճանաչված պետության ճակատագիրը, մեկ, երկրորդը հենց այդ պահին, երբ որ նրանք զբաղվում են այդ հետաքրքիր գրառումներով, նկատի ունեմ Մոսկովյան պայմանագիրը, կամ ինչպես ես ասում եմ Լենին Քեմալ Պակտ, եւ առաջարկում եմ այդպես էլ անվանել, դա հիմա կասեմ ինչու, Ռուսաստանը եւ Թուրքիան փաստորեն անգամ ֆիզիկապես չեն վերահսկում Հայաստանի տարածքը, որովհետեւ փետրվարի 18-ից մինչեւ ապրիլի 2-ը, խոսքը գնում է 1921 թվականին, Հայաստանում հաղթել էր փետրվարյան ապստամբությունը, եւ Հայաստանում Հայաստանը միակ հետխորհրդային երկիրն է, որը կարողացավ ապստամբությամբ, զենքի ուժով տապալել սովետական իշխանությունը 50 օրով, եւ ես կրկնում եմ, դա ոչ թե ինչ-որ կարճ անեկդոտիկ
դրվագ, ինչպես մեզ ուզում էին ներկայացնել, շատ ավելի կարճ եւ ոչ այդքան կարեւոր մի դրվագի մասին, Մուսալերան 40 օրվա դիմադրության մասին գրքեր են գրված, երգեր են երգվում, ֆիլմեր են նկարահանված, կրկնում եմ, մի ամբողջ երգիր 50 օր զենքը ձեռքին ազատագրվել էր աշխարի ամենասարսափելի հրեշից, երկու հրեշներից, սովետական Ռուսաստանից եւ կեմալական Թուրքիայից։ Եվ այդ ընթացքում, ուրեմն, ապստամբ երկրի ճակատագիրը որոշվում էր, դա եւս մի մանրուք է, որը շատ կարեւոր է քաղաքական տեսակետից, դիվանագիտական նաեւ տեսակետից եւ իրավունքի տեսակետից։ Երրորդ հանգամանքը այն է, որ բավական հետաքրքիր է, Կարսի պայմանագրի տեքստում, օրինակ, կա մի հատուկ կետ, որտեղ թուրքերը անզգուշորեն հիշատակել են այսպիսի դրույք, որ ոչ մի միջազգային պայմանագիր ուժի մեջ չի կարող մտնել եւ չի կարող ճանաչվել օրինական, եթե այն ընդունվել է կամ դրա պայմանները ընդունվել են ուժի կամ ուժի սպառնալիքի տակ։ Դրանք այս դեպքում նկատի ունեն Սևրի պայմանագիրը, որը իրենք չեղարկում էին փաստացի Մոսկովյան եւ Կարսի պայմանագրերով, բայց ինչու՞ է իրենց անզգուշությունը, որովհետեւ այսօր մենք շատ հանգիստ կարող ենք իրենց իսկ տեքստը ցույց տալ եւ ասել, այ ճիշտ այնպես, ինչպես դուք 21 թվականին ընդգծում եք, որ ուժի դիրքերից կամ ուժի սպառնալիքի դիրքերից չի կարելի պայմանագրեր կնքել եւ դրանք վավերացնել, այ հենց դա արեցիք դուք եւ մենք դա անպայման հիշեցնենք։ Եվ չորրորդ կետը, որից հետո ես կուզեի, որ խոսի պարոն Պապյանը, չորրորդ կետը այն է, որը ես համարում եմ անչափ կարևոր, եւ մենք եվրոպական կուսակցությունը կարևորում ենք այդ հարցի քաղաքական շրջանառության մեջ դնելը, եւ ես դա ուղիղ գրեցի Պուտինին ուղված նամակում 91 թվականին Սովետական Միության վերջին ամիսներին Պետխորհուրդը, այդպես էր կոչվում, Գոսսովետ SSSR, կար մի այդպիսի կառույց, պաշտոնապես ընդունեց Մոլոտով-Ռիբենտրոպ պակտի գաղտնի կետերի ապօրինությունը, անօրինականությունը եւ դատապարտեց, հետեւաբար նաեւ չեղարկեց այդ պայմանագիրը Սովետական Միության անունից պաշտոնապես։ Եվ իմ նամակի գերխնդիրը, ինչպես ասում են կինոյում եւ թատրոնում, գերխնդիր պետք է լինի միշտ, ինչ նկատի ունեմ ես, ինչին եմ ուզում հասնել իմ նամակով, այն է, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիական հասարակությունը, եթե ոչ իշխանությունները դեռևս, բարձրացնում են այդ հարցը ռուս ժողովրդի, ռուս քաղաքացիական եւ քաղաքական համայնքի առաջ, Ռուսաստանի կառավարությունների առաջ, այս եւ ապագա կառավարությունների առաջ, եւ առաջարկում է այնուամենայնիվ նորմալ քաղաքակիրթ քաղաքական հարաբերությունները նկատի ունենալով, որը ուշ թե շուտ մենք պետք է հաստատենք, իրավահավասար հարաբերություններ երկու ազգերի եւ երկրների պետությունների միջեւ, վերանայել, քննարկել եւ դատապարտել ու չեղարկել այդ պայմանագիրը։ Սա էր իմ գերխնդիրը, ես առաջարկում էի բաց քաղաքակիրթ եւ բնականաբար կոռեկտ երկխոսություն։ Ինչ ստացվեց դրանից, դա դրա մասին հետո։